ոչ թե երկկողմ կամ երրակողմ, այլ բազմակողմ հուշագիր։ Կրթության և գիտության նախարարությունը, տեղեկատվական և հաղորդակցության տեխնոլոգիաների գործատուների միությունը, VivaSLMTS, Synopsis Armenia և Unicomp ընկերությունները փոխմբռնման նոր հուշագիր են ստորագրում։ Միկրոէլեկտրոնիկա, տեղեկատվական տեխնոլոգիաներ և հեռահաղորդակցության հիմունքներ մասնագիտական առարկաներն անցած տարվանից են ներդրվել 5 ուսումնական հաստատությունների ծրագրեր։ Գյումրիից ընտրվել էր ֆոտոն վարժարանը։ Այս փաստաթղթով ցանկն ընդլայնվում է, այս անգամ ընտրվել են ավագ դպրոցները։ Այն որոշակի ոլորտներից է, որը իր հետ բերում է մուլտիպլիկացիայի էֆեկտ և ազդում է համարյա մեր բոլոր կրթական որակների և ոլորտների վրա։ Ըստ էության մենք արդյունքը զգում ենք և հանրակրթության մեջ, և արդյունքը զգում ենք բարձրագույն կրթության բակալավրիական ծրագրերում և մագիստրանտական։ VivaSLMTS ընկերության տրամադրած 8 լաբորատոր համակարգիչները, ֆոտոնի աշակերտները ինքնուրույն կարողանում են քանդել և հավաքել, յուրացրել են դասընթացը։ Այս տարի և 10 և 11-րդ ֆիզմատասարանում այդ առարգելիներին հատկացվող ժամաքանակները կավելանան մինչև 3 ժամ, որը նշանակում է, որ առարգայի խորությունը կաբահովի։ Հիմնական գործընկեր VivaSLMTS-ի նպատակը ՏՏ ոլորտի առաջատար մասնակիցների պատրաստումն է։ Այսօր հայաստանյան IT ոլորտում 3000-ից 4000 թափուր աշխատատեղ կա։ Գիտելիքի ապահովումը կօգնի մասնագիտական կողմնորոշման հարցում։ Այն յուրահատուկ ծրագրերից է, որտեղ մտածում է աշակերտի մասին և ինքը փորձում է աշակերտին պատրաստի, որ ինքը ավակայում ավելի պատրաստ մասնակետ լինի համապատասխան աշխատանքաուժ շուկայում, որտեղ բահանչող ընկերությունները կգտնեն այդ մասնակետները շուկայում և մասնակիտացված այսօր աշակերտը վա ուսանող կգտնի համապատասխան աշխատանքի իր համար։ Այս տարի մասնակցել եմ Հոնգ Կոնգում կայացած 2016 թվականի միջազգային մաթեմատիկայի օլիմպիադային, շարել եմ բրոնզե մեդալ։ Այս տարի հունվարին մասնակցել եմ Ղազախստանում կայացած Ժաուտիկովյան օլիմպիադային արծաթե մեդալ և անցած տարի Թայլանդում կայացած միջազգային օլիմպիադային բրոնզե մեդալ։ Ֆոտոնցի Արսեն Համբարձումյանը մեդալների ծանրությունից հոգնում է, բայց ասում է պատրաստ է ավելի ծանր բեռի տակ լինել։ Նախորդ տարի միայն հայտ ներկայացնելով համալսարան են ընդունվել։ Մեդալների քանակն ուսանողական միջազգային օլիմպիադաներով կլրացնի, իսկ մինչ այդ ապագա ծրագրավորողը ՏՏ ոլորտի գիտելիքները կավելացնի։ Կարողանամ դառնալ լավ ծրագրավորող։ Այս ծրագրի վերաբերյալ տարբեր կարծիքներ կային և համաշխարհային շատ մեծություններ, էքսպերտներ, իրենք նաև նշում են, որ իրենք իրենց երկրներում և զարգացած երկրներում երկար ժամանակ տասնամյակներով խոսում են նմանատիպ ծրագիր իրականացնելու, բայց հայերն առաջինն էին, որ ուրեմն համարձակություն ունեցան սկսելու։ Համաշխարհային պրակտիկայում առաջին անգամ է, որ հանրակրթական դպրոցներում պաշտադիր ուսուցանվում է ՏՏ առարկան։ Մինչդեռ հայաստանյան կրթակարգում սա երկրորդ դեպքն է՝ շախմատն ուսումնական ծրագիր ընդգրկելուց հետո։ Նազարի Ելբակյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։